Նրանք նայում էին Սանտա Բարբարա, երազում էին հագնել Adidas ու Nike, բայց կրում էին միայն կեղծ Ray-Ban։ Ռոքը վիրուսի պես տարածվում էր աշխատավորների մոպեդ քշող, թմրանյութ օգտագործող ու սեքսի մասին երազող դեռահասների շրջանում։ Բեռլինի պատն արդեն ընկել էր, ապա արդյունաբերացված քաղաքներում և լքված գյուղերում երազանքներից զրկված երեխաները լսում էին Նիրվանա։ Newmag-ը ներկայացնում է շունչը պահած 90-ականների Ֆրանսիայի մասին մեծ վեպ, որն արժանացել է Գոնկուր մրցանակին։ Սոցիալական ռեալիզմ հետարդյունաբերական Ֆրանսիայի բանվորական դասակարգի երիտասարդների մասին։ 4 ամառ, 4 էպիզոդ դեռահաս Անտոնիի ու իր հասակակիցների մասին, որոնց հոգիները պատված են քաոսով, կատաղությամբ ու թախիծով մեծ աշխարհում հայտնվելու համար։ Նրանք երկարացնում էին իրենց մազերը, հոգու ձանձրույթը փոխակերպում կատաղությամբ, ընկճախտը դեցիբելներով։ Հեղափոխություն չէր լինելու, մնում էր միայն աղմկել։ Ֆրանսիական մեծ վեպ, Նիկոլա Մատիո և զավակներն էլ իրենցից հետո։ Գրքի գլխավոր գործընկեր Սինեմա Սթար Արմենիա։